Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեի ծառայողների կողմից իրականացված միջոցառումների արդյունքում փաստական տվյալներ են ստացվել Ուժեղ Հայաստան կուսակցության ներկայացուցչի կողմից այլ անձանց հետ արտերկրում բնակվող Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին Ազգային ժողովի ընտրություններին իրենց կուսակցության օգտին քվեարկելու պայմանով ընտրակաշառք տալու եւ Հայաստան տեղափոխելու մասին։ Հələ ասնիշ թե մայիսի կես կեղնի։ Մայիսի վերջել է պիտի գաք որ երթաք ընտրության։ Փարենքի տան 30,000 տուդաբրացել։ Հիմա ուդա ցույցերուն, ուդա բանկենին ցույցերուն գիտան, ցույցերուն։ Տես, հանկարծ հիմա չեղնի վերուսու չի կաս։ Հետի կեղնի Ինչ վերու։ Կարող է Փարենտան վերուսու չի կաս։ Չէ, վերաբա։ Շատ բանկենին երկրորդ լե մենոնք տոմս է կառն հարունչնի։ 30,000 պարա է գիտան, տոմս չնառ։ Բնձը չի։ Որովհետև դու մինակ տուդա ուզեցի։ Չէ, կա, ասենք տուդա обратно այդ տուդա обратно որ կզի չտված այդ տուդա обратно այն 10,000 ուրա պայա դուրանց, կրայի տերած։ Ինձ տոմս առան, ես իսկ տոմս խամ։ Առած կացել տեսնանք էլի հեչ կարող ավտոյով կարող կերնի ավտոյով գիտեմ դեզով չասկեր։ Գոգջան, դու կացի, տելը բանկնիս։ Գնացել եմ։ Ես ուդա մալոլը գիտամ որ կզի վերում էր տամ։ Արա 50 կոպեկ համար տնաշեն իդքան ոտո 50 դրամի համար։ 50 չէ, 25։ Հա, բա երեք։ Ինչ գործ է Դիլիջան։ Դեգերի մուժեղ Հայաստանի։ Հա։ Բա իմ ալ դու գինաք։ Հա, դե մալադեց։ Հա, բա անդը պիտի գա։ Ուրի կոր։ Ես ուդա ցենտր կայն ուգիշում։ Արա պիտի սամայն ասենք կարգին փոխել, ելնենք օբյեկտի վերևից էլ յուլենք պես։ Էդի լսել է բան Վարտան ջան, երեխա փող երեխու մոտ թողիմ թե ռաստանքի։ Չէ, թող երեխու մոտ, չէ։ Քսի 50 այսօր թողիմ։ 50,000 այսօր թողիմ, են մնացածը քիչ հետո, էլի քիչ քանի օր հետո։ Լսել է, իգիտ բանը, անունս էլ է։ Αεροπորտնի մալ է, տնցակ, թե քննին, մննին։ Դոլը բանը գլու գերոն, բանը, գիտան, մալ անդորա գրիպ բան է, դեն։ Գլու գեր, եթե տոմս առած քզի, ես իմ եկերի ընտրություն, փողո, ես իմ ինչով, մինչև 7 տարի ազատ եմ զրկում ու գիտեմ սա։ Էդի, ասենք, չէ, Արտակ, օդի եթե մասսայական բան տեսնա, օդի կա, օրինակ, ինչ է, ֆինանսավորի պետք է մարդ գիկա Հայաստան։ Դեպքի առթիվ Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեում նախաձեռնված քրեական վարույթով կատարվել են մի շարք վարութային գործողություններ։ Դատարան են ներկայացվել կալանքի միջնորդություններ, մեկ անձ արդեն իսկ գտնվում է կալանքի տակ։